Պատրաստվում ես վերանորոգել բնակարանդ, թույլ մի տուր այս 5 սխալները, որոնք քեզ համար շատ թանկ կարժենան։ Նախատեսել էիր ծախսել 10 միլիոն, իսկ ստացվեց 20, բաժանիր բյուջեն մասերի և հետևիր դրանց կատարմանը, ունեցիր հավելյալ 20% չնախատեսված ծախսերի համար։ Վարպետները հարցնում են, որտեղ պետք է լինի անջատիչը կամ տեխնիկայի համար նախատեսված ջրի միացման կետը։ Կազմիր տեխնիկական պլան մինչև աշխատանքները սկսելը, այլապես կսխալվես և այդ սխալները քեզ վրա շատ թանկ կարժենան։ Կահույքագործները շատ հաճախ բողոքում են, որ պատերը թեք են։ Դրա համար ստուգիր բոլոր կատարված աշխատանքները մինչև վերջին վճարումը իրականացնելը։ Մենք 1 միլիոն դրամ մոռացել էինք հաշվարկել, ասում են վարպետները, ծանոթ երևույթ է։ Դրանից խուսափելու համար վճարիր մաս-մաս, հստակ վերահսկելով բոլոր փուլերը։ Ընկերներ, մենք ձեզ համար պատրաստել ենք վերանորոգման ուղեցույց, բաժանորդագրվեք մեր տելեգրամյան ալիքին և վերցրեք ուղեցույցը լիովին անվճար։